Հունիսի 25-ին այս պատմական մեծագույն օրը առավոտյան ժամը 7-ից Գյումրիի Վարդանանց հրապարակը մարդաշատ էր։ Պատմական Սուրբ Պատարագին մասնակցելու համար հավաքվել էին տասնյակ հազարավոր հավատացյալներ, ինչպես նաև բազմաթիվ ուխտավորներ աշխարհի տարբեր ծայրերից, ովքեր հուզված խանդավառությամբ լի անամպեր սպասում էին պապի ժամանմանը։ Հուսմունքը այն կամ մեծ է, որ չեմ կարող ինչ որ ուզում եմ արտահայտեմ, համենայն դեպս մեծ հպարտություն է, որ աշխարհահռչակ մարտը մեր Գյումրին է ժամանել։ Դա արդեն բավական է, որ մենք մեզ մարտ զգանք, ազգ զգանք, շատ հպարտ ենք եւ ուրախ։ Ռուսաստանից եկել ենք հատուկ դրա համար, որ մասնակցենք պատարագին։ Անձամբ ինձ համար եզակի միջոցառումն է սա, որին ես ուրախ եմ, որ կարողացել եմ մասնակցել։ Դիդելու պատարագին ու հույս ունենք, որ մինչև վերջ լավ կընթունենք ու գոյք երթանք։ Ուրախ եմ ու առաջին անգամ կյանքիս երազանքն է, որ առաջին անգամ տեսնելու եմ սրբազան պապին։ Հայ կաթողիկի հոգևորականները, կազմակերպչական խումբը, Գյումրու քաղաքապետարանի աշխատակիցները Հռոմի Պապի առողակարգի պատասխանատուների հետ միասին արել էին ամեն բան Ֆրանցիսկո Սրբազան քանայապետին հավուր պատշաճի դիմավորելու համար։ Հայ կաթողիկի եկեղեցու կամավորականները մարդկանց բաժանեցին Հռոմի Սուրբ Աթոռի դրոշի սպիտակ և դեղին գույներով գլխարկներ, գլխաշորեր և խմելու ջուր։ Չնայած աշխատանքը դժվար էր, սակայն կամավորականները ոչ մի ջանք չխնայեցին հավատավոր ժողովրդին ընդունելու և տեղավորելու հրապարակի համապատասխան հատվածներում։ Նրանք ողջ պատարագի ընթացքում անտրտունջ հոգ տարան մարդկանց մասին, ապահովելով այն ամենը, ինչի կարիքն ուներ ժողովուրդը։ Այս ջուրը հատուկ պատրաստված է պապի նկարով ժողովրդի համար։ Ես ջուր կպաշնեմ անձամբ, կուզենք, որ պատարագը ավելի լավ անցնի, ժողովուրդը կողմ մնան էս ամենից, կուզեմ շատ շնորհակալություն հայտնել մեր Ռոմին Պապին, որը հենց այդքան երկիրների մեջ մեր Հայաստան ընտրեց ու հատկապես Գյումրին։ Կամավորները ցանկանում ենք ինչ որ կերպ առանց ինչ որ օգուտ եւ ինչ որ օգուտ ստանալու ակնկալիքի օգնել, ինչ որ մի կերպ օգնել հայրենիքին։ Այսպես փորձում ենք։ Կամավորությունն անում ենք պատճառներից մեկը նաեւ, որ ուզում ենք, որ երկիրը պատվով դուրս գա այս հարցում։ Հռոմի Սրբազան քանայապետ Ֆրանցիսկոս Պապը Գյումրի ժամանեց առավոտյան ժամը 11-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հետ միասին եւ հանդիսավոր թափորով բարձրացավ բեմահարթակ։ Նման մեծամասշտաբ իրադարձություն այն էլ հոգևոր Գյումրիի նման փոքր քաղաքում առաջին անգամն էր։ Գյումրի այցելեց եւ Սուրբ Պատարագը մատուցեց 1,300,000,000 հավատացյալների առաջնորդ կաթողիկե կամ որ նույնն է ընդհանրական կամ տիեզերական եկեղեցու հոգևոր պետը՝ Սուրբ Պետրոս Առաքյալի հաջորդը։ Մեծ ուրախություն էր տիրում Գյումրիում։ Հրապարակում գտնվող ներկաները միաշունչ և միասնաբար մասնակցեցին Սուրբ և Անմա պատարագին։ Յուրաքանչյուրի ցանկությունն էր մասնակիցը դառնալ պատմական այս սուրբ իրադարձությանը, լսել քանայապետի խոսքը և ստանալ նրա օրհնությունը։ Այս պապ շատ տարբեր է ուրիշից։ Շատ հասկանում է մեր գեներացիոն, կարող եմ ասել, հա, մեր ծնուն generation։ Շատ բարի է, ես գիտեմ, որ շատ մարդիկ, որ կաթոլիկ չեն, շատ սիրում են իրան, որովհետև խոսում է տարբեր բաներ, որ տարբեր ոնց ասեմ, կարծիքներ կա, հա, շատ ինձ համար ավելի մոտիկ է իմ սիրտից, որովհետև հարավային Ամերիկայից է, նա Արգենտինայից է, ու շատ հետ պարտությունը ինձ համար։ Ես չեմ կարող հավանալ, որ հավատել, որ ես կտեսնեմ իրան։ I'm a Peace Corps volunteer again and I'm here for 2 years doing English teaching. Ես 2 տարի է ինչ աշխատում եմ Գյումրիում որպես անգլերենի ուսուցիչ։ Ես կաթոլիկ եմ եւ ինձ համար Պապի այցը Հայաստան շատ կարեւոր է։ Այստեղ բնակչության մեծամասնությունը առաքելական է եւ ես կարծում եմ, որ սա քրիստոնյա եղբայրների հանդիպում է։ Վերջապես ուրախ ենք արդեն քահանապետը արդեն եկավ Հայաստան, շատ ուրախ ենք, մենք էլ Վրաստանից եկանք նրա պատարագին մասնակցելու։ Սուրբ պատարագից առաջ նախ խոսք առավ Գարեգին II-րդ վեհապար հայրապետը, ով բարի կալուստ մաղթեց Հռոմի Ֆրանցիսկո Սրբազան քահանապետին Գյումրի քաղաք։ Այսօր, երբ մեր եկեղեցին հիշատակում է Տիրոջ Սուրբ Առաքյալների տոնը,
որքան քաղցրահունչ ու առավել ուժգնացնում է հիշում մեր հոգիներին այս պատգամը։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, սիրեցեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեք։ Այս պատվիրանը Տեր ուղեց իր աշակերտներին։ Տերունը պատվեր սիրո այս ջերմ զգացումով, անուն տարածաշրջանի ողջ հավատացելոց, բարի գալուստ ենք մաղթում ձեզ, սիրեցյալ եղբայրի Քրիստոս, Գյումրի քաղաք։ Եկել եմ որպես ուխտավոր այս օրհնյալ երկիրը, հանդիպելու ձեզ հետ, որ ժամանել եք տարբեր շրջաններից և մոտակա Վրաստանից։ Տեսնում եմ, որ Աստված ձեզ մենակ չի թողել։ Այս խոսքերով Սուրբ Պատարագի քարոզի ընթացքում Ֆրանցիսկո Սրբազան քահանայապետը դիմեց բազմությանը։ Կվերակառուցեն հինավերակները, կվերանորոգեն անբնակ քաղաքները։ Այս վայրում, սիրելի եղբայրներ և քույրեր, իրականացել են Եսայի մարգարեի խոսքերը, որոնք լսեցիք։ Անաստվածության երկար տարիների հոգևոր կործանումից հետո, երկրաշարժի սարսափելի նյութական ավերածություններից հետո, այսօր գտնվում ենք այստեղ, Աստծուն շնորհակալություն հայտնելու, հավատը դավանելու ազատության և առատաձեռնության համար, որ բազում մարդկանց օգնեց վերականգնելու համար իրենց կյանքը հսկայական դժվարություններով հանդերձ։ Սույն վերածննդյան նշաններից ուզում եմ հիշեցնել Աշոտքի հիվանդանոցը 25 տարիներ առաջ և ճանաչված որպես Պապի հիվանդանոց, ծնված Սուրբ Հովանես Պողոս II-ի սրտից, որ սրտանց փապագել էր, շարունակում է մնալ որպես շատ կարևոր և տառապյալների մոտ ներկայություն, սիրո նշան, որ տեղական կաթողիկե հասարակության և կրոնավորական միաբանությունների կատարած գործունեությունների հետքեր ազանցորեն ուսուցողական է։ E riedificare la vita cristiana senza stancarci. Վարդանանց հրապարակում Սրբազան քահանայապետի ձեռամբ մատուցվեց Սուրբ Եվանմա պատարագը լատինական ծեսով, որի ընթացքում հնչեցին նաև հայկական շարականներ։ Սրբազան քահանայապետի աղոթքի հետ միաժամանակ հացի և գինու սրբագործման աղոթքը իտալերեն և հայերեն շշնջում էին նաև հայ կաթողիկե հոգևորականները, ովքեր ևս իրենց ձեռքերում ունեին հացով լի մասնատուփեր։ Սրբագործումից հետո նրանք իջան ժողովրդի բազմության մեջ և բաժանեցին Սուրբ Հաղորդությունը։ Գրեթե բոլորը անամպեր և մեծ ջերմեռանդությամբ շտապում էին մոտենալ Սուրբ Հաղորդությանը, որպեսզի աղոթվեն Սրբազան քահանայապետի աղոթքով սրբագործված տիրոջ մարմնին։ Ձերդ սրբություն, Սուրբ Պատարագը մատուցելուց և ձեր կորովով ու սիրով լի խոսքերը լսելուց հետո ուղված մեր հայ ժողովրդին, որ անցյալ դարի ընթացքում միլիոնավոր նահատակներ են տվել եկեղեցում և դեռ այսօր էլ շարունակում են տառապանքներ ու հալածանքներ կրել քրիստոնեական հավատքի և իր ազգային ինքնության համար, միայն մի բան կարող եմ ասել ձեզ. Մի սերտանց շնորհակալություն։ Շնորհակալ եմ Ձերդ սրբություն, նախախնամական այս այցի համար։ Եվ մաղթում եմ, որ այն լինի ճշմարիտ միության, եկեղեցական և ազգային միության սերմ և մի ընթացք դեպի միակ նպատակակետը, որն է հարությալը և նրա աղոթքը, թող որ բոլորը մեկ լինեն։
Սուրբ Պատարագի ավարտից հետո Սրբազան քահանայապետը Կարեկին երկրորդ վեհապար հայրապետի արիապատիվ Տեր Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանի գերաշնորհ Տեր Միքայել եպիսկոպոս Աջապայանի հետ միասին իր պապամոբիլով շրջեց հրապարակում եւ իր հայրական օրդությունը պաշտպանեց ժողովրդին, պարգևելով նրանց իր ներկայությունը շատ մոտիկից վայելելու առիթը։ Սրբազան քահանայապետը պապամոբիլով շրջելուց հետո մոտեցավ տարեց մի կնոջ և ձեռքը դրեց նրա գլխին։ Վարդանանց հրապարակից քահանայապետ ուղևորվեց դեպի Գյումրիի անարատ հղության հայքույրերի միաբանության Տիրամայր Հայաստանի Կուսաստան։ Սրբազան քահանայապետը աղոթել է կենտրոնի մատուռում և զրուցել տեղի սաների հետ։ Սուրբ Յոթվերգ եկեղեցի այցելությունից հետո Գյումրիում Սրբազան քահանայապետի վերջին հանգրվանը Սրբոսն հատակած Հայ Կաթողիկի առաջնորդանիստ եկեղեցին էր։ Այստեղ նույնպես հավաքվել էին հազարավոր մարդիկ։ Սրբազան քահանայապետն ու Կարեկին երկրորդ վեհապար հայրապետը ժամանեցին միասին։ Նրանց դիմավորեցին խնկարկությամբ գեղեցիկ շարականներով, որոնք կատարում էր գոհար երգչախումբը։ Այս ուզիչ հանդիպումից հետո նորին սրբությունը մեկնեց Երևան դեպի իր այցի հաջորդ հանգրվան։ Լիլիթ Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Սոսմակցյան, Ձայն Խաղաղության։